շատ հակիրճ առանց իրավական մասնագիտական եզրութաբանությամբ նորից ներկայացնեմ նախագիծը եւ այս ընթացքում ինչ փոփոխություններ են արվել։ Նախագծով սահմանվում է ասա տեղաշարժվելու պայմանները պահանջները խախտելու համար 10,000 դրամ տուգանքի սահմանում գործող 150,000-ից 250,000-ի փոխարեն, իսկ մեկուսացման եւ ինքնամեկուսացման կանոնների խախտման համար սահմանված տուգանքի չափը շարունակում է մնալ նույնը։ Քննարկումների արդյունքում Բարգավաճ Հայաստան կուսակցությունից, ինչպես նաև Նիկոլայ Բաղդասարյանից, Սուրեն Գրիգորյանից, Վլադիմիր Վարդանյանից ստացել ենք առաջարկություններ, այդ առաջարկությունների հիման վրա նախագիծը խմբագրվել է։ Առաջարկությունները հանգում են հետևյալին, որ հետադարձ ուշ կիրառվի եւ այս դրույթը տարածվի նաեւ նախկինում 100,000 դրամ տուգանք կիրառված դեպքերի վրա եւ դրանովի սահմանելով, որ եռամսյա ժամկետում ոստիկանությունը կվերանայի այդ դատականակները եւ կսահմանի 10,000 դրամ վարչական պատասխանատվություն։ Այսքանը, շնորհակալություն։